message, love message, you know. Առողջություն բոլորին, ջողջ, առողջություն բոլորին։ Ասաքա, գործնական միջոցներով, Որիսոն այդ լրիվ ուրիշ բանը է, այսինքն ոչ մեն ստարտավանական ինքը դիտ է եղած դրանից ավելի ունենք հիմա համագործակցությունը ընդհանրապես ոչ չենք ուզում որ սա մասնավոր հիվանդանոց մենք Տեհերան դրանից ավելի մասնավոր եւ կարծվածների ծրագիրն ենք ուզում շուտով ներդրել հոյա դրա համար այս ենթակառուցվածքները պարտադիր է հիմա լիցենզավորման փուլման ամեն ինչը բրծել են։ Դե նկատում եմ, որ դեր չէ կառավարությունը այդքան ծախսան, ու հետո գալիս են մտնում տեսնում, որ ստեղ ցենտ բանա դրված, ոնց որ սիներգիա է դրվում։ Այսինքն էլի լավ կլիներ, որ դժկական կենտրոն ճանապարհը, բայց այս ու ճանապարհը իրար հետ, այդ երի ուրիշ որ է։ Այո, դա թույլ է տալիս մեզ այդ հարկածներ շատ ծառայություն ունի, հասկանում չեմ ինչպես օգտի դա։ Մենք մեր տարածաշրջանում ինքը մեր համար շատ կարևոր է։ Այդ մասը մարդկանց այդքան տեղափոխելու, այո, այնա Երևան դիմը եկել է աստրոկի մեր նայելա, պայմանները ամեն ինչը բավարարում է, հիմա մենք մասնագետի հրապարակման խնդիր ունենք։ Սա ինչ-ի՞ն։ Սա անդրադառնալու։ Բայց սա ավելի կարևոր է։ Դա էսի մեծ երկու ստրատակ սիրտը ստենտավորում են եւ նույն ռեժիմով գլխի անոթների մեջ մտնում են եւ այդ բանդերը հետ է մաշում։ Մենք աշխատում ենք անոթների հետ եւ սերտի եւ կարող ենք աշխատել նաեւ գործողությունների հետ եւ պերիֆերիկաների հետ։ Դրա համար ես մեծ նշանք կարոցել ենք եւ համալրել ենք։ Շատ կարևոր է որ մարզում որպեսզի նաեւ մասնագիտական կարողություն եւ շուտ ջրի կազմի ամբողջ հետազոտությունը 700-ի բազիվ ինվազիվները որ ներառում են։ Չէ, ինվազիվները մենք բանենք, չի անում։ Անհարմ է։ Կյանքի ցուցումով պետ պատվերը հայտնել։ Մենք անցած տարի շուտ 100 միլիոնի արել ենք ստեղ պետ պատվեր, այս տարվա կատարողականը արդեն ավելի 20 միլիոն անցել է։ Շատ լավ։ Ճանապարհը։ Ստենտրալ ռեյթը որ շատ կարևոր ճանապարհ է։